Երբ որ գանային հանդիպել էինք, նրանք ասում են համոզել էին։ Եվ որոշել էինք, որ ընտանիք պետք է ձևավորենք, միշտ էլ մեր մանը կարել, որ պետք է շատ երեխա ունենանք, ասում ենք 13 երեխա։ Այսնում ես գիրքը դպրոցներում երեխաներին նայում ես, ընտանիք բառագրած և նկարը, հայր մայր, մեկ երեխա, նկրում են տակը ընտանիք։ Ժամանակակից աշխարհի մոդելի քարոզին ենթարկվելով հաճախ մեզ թվում է, թե մենք երջանիկ ենք։ Ամենա ժամանակակիցներից ազգայինն է։ Ամեն մեկ իր դռան դեմը, մենակ իր դռան դեմը, իր այդ կաֆելային համակարգը սարքելու ոչ թե ընդունելու, որ այդ շքամուտքով ամբողջ այդ 5, 6, 7, 8, 9, 10 քանի արկը, դա մեր ընդհանուրն է։ Բայց իրենք մեզնից մեկն են, իրենք մեր հավաքական կերպարն են, իրենք մարդիկ են, որոնց մենք ընտրել ենք, մեր մեջից ենք ընտրել, գնացել ենք իրենց հետևից, ընտրություն ենք արել և այլն։ Այսինքն մենք այն ենք, ինչ որ ունենք։ Մեծ մեքենա ունեցողը պետք է ասեմ, փոքր մեքենա ունեցողի միասին են ուժը Հայաստանում։ Էպոսը մեր, էպոսը ժողովուրդների ճակատագիրներն, էպոսը մենք անընդհատ հավատացել ենք օտարին։ Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, այսօրվա մեր զրուցակիցը քաղաքական հասարակական գործիչ Թևան Պողոսյանն է։ Բարև ձեզ, պարոն Պողոսյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ մեր հրավեր ընդունելու համար։ Ձեզ շնորհակալություն հրավերի համար։ Տնական գաթա տատիկի Բաղադրատոմսով։ Էլոլա, զգացեք Սյունիքի շունչն ու բնական գաթի համը։ Արմատներով որտեղից եք։ Արցախից։ Եթե ավելի մանրամասն, ապա հայրական կողմից Գիշի գյուղից է, հայրական կողմից Շուշի շրջանի Կանաչ թալային, ասում կամ ժամանակին 10-ի վերստ, այդպես էին ասում։ Գնացածն Ստեփանակերտում ձևավորված, այդպես ասած, արմատներս են վերել։ Բայց դրանք են ամբողջովին Արցախից։ Բարի, իսկ դուք ծնվել, մեծացել եք Երևանում։ Ավել շատ չգիտեմ նույնիսկ ոնց տաբանել, տվեն ժամանակ էլ տենց ճանապարհային բաներով, բայց մեծացել եմ և Արցախում, և Երևանում։ Ավելի շատ երևի տենց կարելի ձևակերպել, երկու տեղն էլ միշտ ապրել եմ, տենց միշտ էլ շարունակվել է, վերջի անգամ եղել եմ ուղիղ մեկ տարի առաջ, վերադարձել եմ դեկտեմբերի 6-ին Արցախից Երևան, միջև այդ մի շաբաթ մոտ այնտեղ էի, հենց ծննդյանս օրվա համար այնտեղ էի գտնվում։ Կարելի ասել ձեր մանկությունը, թեկուզ ամառային արցակուրդներ անցած կլինեն Արցախում։ Այո, ամբողջովին։ Տատիկ, պապիկ։ Տատիկ, պապիկ, բոլոր բարեկամներ։ Պարոն Պողոսյան, բազմազավակ հայր եք, Հայաստանում հատկապես լուրջ խնդիրներ են, այսպես ասած, կախված մեր գլխին, և մենք ունենք նաև վերարտադրողականության խնդիր։ Դուք հրաշալի հայ ընտանիքի օրինակ եք, ինչպես որոշում կայացրեցիք, որ պետք է շատ զավակներ ունենաք։ Երբ որ գանային հանդիպել էինք, ասում են համոզել էին, և որոշել էինք, որ ընտանիք պետք է ձևավորենք, միշտ էլ մեր մանը կարել, որ պետք է շատ երեխա ունենանք, ասում ենք 13 երեխա։ Աստված կամեցավ այսքան, ավելի շատը, ինձ ասում, լավ կլիներ, եթե երևի առողջական խնդիրների հարցը չունենային, հիմա մի քիչ ավելի շատ բալիկներ կունենային, բայց ունենք 5-ը, կարողանանք իրենց պահել, միջև որ հուսամ թորներս շատ կլինեն, նույն ձևի։ Հիմա քիչ են երեխաներ ունենում, ըստ ձեզ պատճառը որն է։ Արժեքային դաշտի խնդիրը, եթե դու ունես գիտակցություն, քո արժեր կանգնած մարտահրավերների, բնականաբար պետք է գիտակցված խնդիրներ անես։ Եթե դիտարկենք, ապա մեր կրթական համակարգն է բացասական նպաստել,
Սովետական ժամանակվա սկզբներին, եթե նույնիսկ այնպես նայեք, այն ինչ որ մեր պատմության մեջ չէ, որ կանանք մարդուց մարդ։ Մեր տատիկ պապիկների ընտանիքները բոլորը մեծ էին, ամենը 7 ուտ եղբայր, 7 ուտ։ Այդ սովետական միության կյանքը բերեց նա, որ դասական մոդելը ընտանիքի ձևավորեցին հայր, մայր, երկու երեխա։ Ինչը պարզ վերարտադրության խնդիրներ։ Շատ ընտանիքներ միգուցե 3-րդն էին ունեմ, 4-րդն էին ունեմ, բայց այնուամենայնիվ այդ արդեն այդ ժամանակ մոդելավորել է։ Իսկ հիմա վերցնում ես գիրքը դպրոցներում երեխաների նայում ես, ընտանիք բառը գրած և նկարը, հայր, մայր, մեկ երեխա, նկարում են տակ ընտանիք։ Մենք վստահ ենք, որ դա էլ է ազդում։ Եթե դնեին օրինակ տատիկ, պապիկ, հայր, մայր, շատ երեխաներ և թոռներ և տակը միշտ գրեին ընտանիք, այդ պատկերը կձևավորի մեր համար և միգուցե խոսելով, որ մենք բոլորս ընտանեկան արժեքների կրող ենք, ցանկանում ենք, այդ պատկերը մեզ կհիշեր։ Մենք շատ ժամանակ մեկը կասի, բա այդ ինչ փոքրիկ բան է, մի հատ նկարը ինչ է նշանակում, բայց չէ, ցավոք սրտի մեր կյանքում մենք դաստիարակելով հենց կան պատկերներ, որոնք մեր վրա ազդեցություն ունեն։ Հա գալիս է խնդիրը սոցիալ տնտեսականի ժամանակ, երբ որ ասում են, փորձում եմ մենակ պարզմատ բան անել։ Այո, արգումենտացիայի իմաստով, դե հիմա դժվար է մի երեխա պահելը։ Չնայած իսկ մեր ձեր տատիկ պապիկները նույն ձևի որ պատմում են, որ իրենք 7 8 իրանց մոտ երևի նենց աշխատավարձը ամսական 10,000 դոլարի համարժեք էր, շուկան էլ ֆանտաստիկ է, իրենք էլ շատ երեխա են ունենում։ Հիմա երբ որ ես արգումենտները վերում են, ես հասկանում եմ, որ մարդ գտնում է պամփնտրում է այն բանի, ինչով ցանկանում է իրան ինչ-որ մի բանի մոտ արդարացնի։ Բայց եթե արդարացնել, հասկանալը, որ կարող է զույգ էլ լինի, որ առողջական խնդիր ունի, որ դա ցանկանում են չեն ատ։ Միգուցե մենք պետք է նաև այս իմաստով խնդիրը դնենք, որ ժողովրդագրությունը մեր մոտ պետք է այլևս առանց քարոզաշավի, առանց քարոզի չի գնալ։ Եվ շատ երեխաների իմաստով անվտանգության տեսակետից, և կարանք տնտեսությունը զարգացնենք, եթե փոքրաթիվ լինենք։ Բնականաբար ոչ, քանակը նաև որակի է բերում և իր իմաստով։ Պետք է ուրեմն նաև տնտեսական իմաստով այդ խնդրին դիտարկենք։ Պարզ վերարտադրության, արժեքի փոխանցման, կրթելու, դաստիարակելու, այդ օրինակները հերոսացնելու և ներկայացնելու, դրա հետ միասին հոգատարության միգուցե այլ ինստիտուտներ պետք է մատնեն, որ եթե գիտենք, որ բան անում, իսկ կան շատ երեխաներ, որոնք միգուցե ծնողներին կորցնում, բայց ընտանիքի կարիք են։ Այդ վերցնելը, երեխաներին տիրություն անելը, եթե նույնիսկ այդ պարագայում խրախուսելի լինի և ամենչով, հիմա մարդիկ էլ կարող են իրենց կյանքի զույգին չեն հանդիպում։ Կա ինչ-որ մի բան, որ պետք է քարոզենք հանգիստ ապրելու, որ ինձ պատկերացնում եմ, որ ինչ-որ մի տարիքից մեն, բայց ազգային երազանք ու նպատակ պետք է դնես։ Այո, օրինակ արցախցիների հանդեպ իմ հիացմունքը կրկնապատկվեց, երբ որ ես բացահայտեցի, որ իրենք հիմնականում բազմազավակ ծնողներ են, բոլորը շատ երեխաներ են ունենում։ Երևի դա էլ իրավունության կոմից կանոններ կան, ես չգիտեմ դա շատ ժամանակ ոնց է, միգուցե սխալվում եմ, բայց ուսանող տարիներից սովորելով կառավարման համակարգում, հա, այդ ժամանակ պոլիտեխնիկական ինստիտուտի կամ ճարտարագիտական ինստիտուտի, որ ասում էին, կառավարման մի հատ դասախոս ունեինք, որ կառավարում էր համակարգերի բացատրում և պատմում էր մեզ, որ այդպիսի կանոն կա, էֆեկտ Աղաջանովը, Աղաջանովի էֆեկտն է, որը հայտնի է արել, որ եթե մի տեսակին շատ, այդպես ասած, արագ փորձում ես վերացնել, ինչ որ էներգիան կամ տեղեկատվությունը չի փոխում, նա փոխանակվում է և մի ուրիշ տեղ սկսում է բանանել։ Արցախցիների մոտ և դա անվտանգության խնդիրն է եղել, միգուցե ավելի կարճված են միշտ հողին եղել, հիմա նայում ենք, միգուցե կյանքի զարգացումն է նպաստել, որ իրենք այդ անեն, բայց մենք հիմա հիանում ենք։ Այնտեղ շուտ չի տեղեկություններ ասել կամ ընտանեկան արժեքների ինչ-որ բաներ են այլ ձևով պահպանվել են ավելի, բայց մենք հիմա հիանում ենք, որ բայց դա է ակտուն իմաստով։ Այո։ Հա, դες մի հատ բան պատմեմ։ Ահա, սիրով։ Մարդկային զարգացման միջազգային կենտրոնում աշխատելու ժամանակ, այստեղ ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի հետ միասին ծրագիր անելով, մի հատ մեծ միջազգային ժողով էին արել և ժողովրդագիրներ էին եկել պատմել, թե բոլոր տեղերի խնդիրները ոնց են։
Քննարկում էին, օրինակ, ասենք, եթե երեխաներին նպաստային ինչ-որ գումարներ նշանակեն, դա ոնց կազդի, զգացում էր, որ ինչ-որ մի փոքրիկ նպաստում է, բայց հետո նորից դա անգնում է այդ մարդկային երկարատև ժամկետի մեջ այդ գումարները, մի անհավաք վճար գումարը, որովը մի օգուտ չի տալիս. Ուսումնասիրում էին ազգային բաներին, որ կա մոդել, մեր մեջ հայկական բանում ասած, երբ որ ընտանիքա ձևում, առաջ երկու երեխաների համար խրախուսում էլ չանես, մեկը ունենալու են. Այսօր ասում եմ, դուք մտածեք ամբողջ ռեսուրսը դնել երրորդ, չորրորդ և այլ երեխաների վրա խրախուսման, այլ ոչ թե առաջի երկուսինը, որովհետև դուք սենց նենց, ոնց ասած, գնում եք այդ ընտանիքի ձևավորման մեջ, դա ընկալումը կա։ Բայց վերի վերջո մի հատ բան ասացին, որ իսկ աշխարհում գալիս է մի բանը, այն ազգերը, որոնք ուզում են անել, պետք է նենց անեն, որ կրթական համակարգում պետք է փոփոխություններ լինեն։ Եվ իրենց ասելով, շատ ժամանակ նույնիսկ ամաչում էին արտահայտելու կամ ձևակերպելու, բայց թվեք ազնիվն ասում են, արգել եք, որ կանայք գնան բարձրագույն կրթություն, մեր մասին չի, դա հայերի մասին չի, այդ ազգերի, որտեղ ցանկացած տեղ, մի գուցե դա կնպաստի, դա իրանց մոտ ոչ թե թեզը, ոչ թե սենց ակսիոմ էր, որ այս սենց էլ կլինի, բայց եկել էին լուծումների, որտեղ ասել էին, ոնց ուսումնասիրում ենք փաստագրական տվյալներով, սա է խնդիրը, որտեղ կրթական համակարգը մտնում է եւ աշխատանք անում, սենց հետևանք ենք ունենում, հիմա մնացածը դուք ընտրեք որտեղ բան։ Դա այդ միասին վիճաբանում է, ասում եմ, բայց գիտեք, ասենք, որ ունենք ինքինը բարձրագույն հարթեր եւ մենք այն երեխա ունենք, որ մենք ասենք, դա ասում եմ, այդպես դեպքեր լինում են։ Հիմա ընդհանուր իմաստով չեմ ցանկանում, որ այս րոպեին ես չեմ, որ պետք է լուծումներ անեմ, դա ի վերջո ամեն մարդու կյանքի բանը։ Բայց եթե մարդ ցանկանում է, որ իր տեսակի շարունակությունը եւ իր կյանքը ավելի երկարատև լինի, ինքը հենց պետք է ձգտի շատ բալիկներ ունենա։ Այդ բաները հասկանում եմ, դժվար է, ծանր է, բոլորին միգուցե չես կարող հասցնել, բայց եթե նույն ձևի դու ցանկանում ես, որ քո տղատ իր կողքը միշտ ունենա եղբայրական հոգատարություն նաև, ուրեմն իր համար եղբայր պետք է լինի։ Եթե ցանկանում ես, որ քո տղած նաև քրոջ հոգատարություն ունենա կյանքում, նաև պետք է քույր ունենա։ Իսկ եթե որ քույրը այնտեղ ունենում արդեն նույնիսկ պատկասնեք երկու եղբայրական, բայց նույն ձևի մի հատ էլ ուզում ես, որ քրական երկու քրերի մեջ, ես եկեք մի հատ խոսենք նա մասին, որ ձևավորենք հայկական ընտանիք, որտեղ առնվազն լինեն երկու քույր, երկու եղբայր, որ իրենք ոնց այդ հաջորդ սերունդի գաղափարը իրար մեջ նաև այդ ջերմությունը, հոգատարությունը, իրար կողք կանգնելը, իրար պաշտպանելը, իրար հետ միասին կյանք կտրելը, եթե իհարկե դրա մեջ արժեք եք դնելու, որ լինեն ընտանիքում, լինեն սեղանի շուրջ, լինեն այդ օջախում, լինեն իրար կողքի կյանքում, իրար այդ սերն ու իրար հասնելը, իրար ամեն ինչ անում, բայց եթե ձևավորում է նայա, որ մեկը պետք է դառնա, չգիտեմ, ինչպես անջատված բոլորից մարդկանց հետ շփող եւ այլն, դա ձեր ընտրությունն է։ Ի վերջո մեր սեփական առազգայինների գործողությունների, ուզում ես կողքինի մեղադրի, անպատվի, ինչ ուզում ես, արա կարևոր չի, բայց քո սեփական գործողությունների հետևանքով է լինելու այն արդյունքները, ինչին դու հասել ես։ Պետք չի ասել, այն մեկը սենց ասեց, ես մեկը սենց ասեց, ես ինչի մասին է խոսում, ձեր ընտրած ուղին ունենալու այն արդյունքը, որը դուք եք արել, կողքիններին չի լինելու, ձերն է լինելու, այսօր եթե ձեզ արդյունքը չի բավարարելու, առաջինը մեղքը ձեր մեջ մանեք եք, ոչ թե կողքիններին ինչ են արել։ Իհարկե համամիտ եմ, որ եթե ուզում ենք ունենալ լավ հասարակություն, պետք է ունենանք կիրթ մայրեր, բայց ուզում եմ հասկանալ, ինչպես է եղել, երբ մեր տատիկ-պապիկների սերունդը բարձրագույններ այդքան շատ չեն ավարտել, բայց իրենց արժեհամակարգ ավելի ուրիշ էր։ Կրթությունը եւ համասարան ավարտելը ունեն տարբեր բաներ։ Կիրթ մարդ լինելը, ահա, դրանից չէ, որ դիպլոմ ունի կամ։ Դրանք ասենք, մենք հիմա ունենք նույն մի հասարակություն, կամ որ ինչ ասես մեղադրում ենք նախքին հասնեց, ասած բոլոր պաշտոնյաների ու բանով ներկաներին էլ հետը, որ որին այս դիպլոմ ունի, ուրեմն ինչ որոշենք, ասենք, որ այդ կրթությունը նախ անգարի կարող դիպլոմ չունենային, այդքան մեղադրական դաշտեր չունենային, հիմա դրա մասին չի խոսքը, հասկանա թե ոնց են բան արել։ Մեր մոտի արժեքային դաշտերում եղած խնդիրները այն ժամանակ ավելի մարդկային են եղել, այն ժամանակ ավելի հոգատար էր եղել, եթե մեր ծնողների կամ պապերին լսում ես, ոնց էին իրանց նախկինների մեծերի մասին խոսում, մեծ արելու ու ամեն ինչով,
Հասկանում եմ, հենց դրանցով են ձևավորվել։ Չէ, եթե մենք նայում ենք, ասում ենք, վայ, ունենք սենց ծնողներ, մեր ծնողները լավն են, այն ծնողներին ձևավորել են իրենց ծնողները, իսկ այդ մարդկանցը ձևավորել են իրենց ծնողները։ Հիմա ոնց է դա ստացվում։ Կյանքի զարգացումը, որ ասելով, ասում ես, հա, IT ոլորտում են կրթվում, կամ չգիտեմ ինչ որ մի բան են անում, բայց դա նույն ձևի ինժեներական ոլորտն է, այն ժամանակվա զարգացումն են էլ իրենց բանին են բերել։ Իսկով ասեմ, որ այսօր էլ մենք Հայաստանում ունենք շատ ու շատ կրթված երեխաներ եւ աղջիկ, որոնք էլի բազմազավակ են ունենում ենք մեր ընտանիքի չի։ Այսօր այդ դաստիարակությունը արմատով այդ մարդը ստացել է, ինքն էլ է, չէ՞, ոլորտից օրը, բայց ունի էլի 5 երեխա, կամ կարողա նույնիսկ 6-ը արդեն, բայց կան բազմազավակությունը բոլոր դաշտերում, եթե դենս դիտարկենք։ Այն ինչ որ մի բան, երբ որ դու գտնում ես, պետք է պարզապես ասաս, իսկ կրթություններ խնդիրը։ Այս մի դաշտում կրթության մասին չէ, երբ որ ասում եմ ձեր, այդ գիտնական, երբ որ ասում եմ ձեր կանաց մի ուղարկի, դրա մասին չէ։ Ժամանակի զբաղվածության խնդիրը օջախում լինելու եւ հայերական ժամանակ ծախսելու։ Այդ դա է նպաստելու, որ մի երեխան մեծանալով նույն մայրը կարող ավելի հանգիստ ասել, դա հիմա երկրորդը, երրորդը ունեմ, որովհետեւ եթե ես պետք է գնամ աշխատանքի, ո՞նց հասցնեմ։ Ամբողջ խնդիրը դրա մեջ է դերածվում։ Կարող մարդիկ լինեն սովորեն, հիմա էլ օրինակ մեր մոտ ինչն է շատ ընթաց այդ հեռավար աշխատանքը։ Եթե հասցնում ենք, այդպես հարեք տանից հարեք։ Ասեմ, լուծումներ գտնել, եթե մարդ ուզում է, որ ինքը միշտ կարող է գտնել այդ լուծումը, մնացածը հիմնավորը մեղքը կցեմ ուրիշի վրա, այդ արդեն նրանից է, որ դուք ինքներդ չեք ցանկանում։ Ժամանակակից աշխարհի մոդելի քարոզին ենթարկվելով հաճախ մեզ թվում է, թե մենք երջանիկ ենք։ Եթե իմ ծնողների, իմ տատիկ-պապիկի սերունդը այլ կերպ է մտածել, իմ սերունդը մտածում է այսպես, օրինակ, կրթություն ստանա, մասնագիտություն ունենա, որ ամուսնանա, եթե բաժանվի, այսինքն եթե գիտակցաբար բաժանման հարցը արդեն դնում ենք, եթե բաժանվի, ինքը իր գլուխը կարողանա պահի, բայց պետք է լինի հակառակը, ըստ մեր ծնողների եւ տատիկների մոդելի, որ եթե ստանում ես կրթություն, պետք է ստանաս մասնագիտություն ունենաս, եթե ամուսինդ X պահի ինչ որ խնդիր ունենա, իր կողքին լինես եւ միասին հաղթահարես։ Շատ սիրուն է բանը, որովհետեւ միգուցե այդտեղ էլ հենց գաղափարն է, որ ընտանիք ձևավորելով նրանից հետո քաղցրությունը միասին ստեղծածնա։ Ոչ թե այն օրը, որ լինի բոլոր սցենարների։ Այն միասին ստեղծելը։ Եվ երկրորդը նույն գաղափարով, երբ որ մենք ձևավորում ենք, հասկանում եմ, լավ, հաշվարկային բաներ էլ կարան լինեն, ես չի որ ասենք կյանքում բաներ չեն ունենում, բայց դե հիմա դրանց միասին կան բան։ Ինձ որ հարց են տալիս, ո՞նց է պետք, ասում եմ, սիրով։ Դու ընտրությունը քոնը պետք է։ Հենց որ դու ես ընտրել, դու պատասխանություն ես վերցրել։ 16 զույգի, ասենք ասած, քավոր ենք մեր ընտանիքը։ Հիմա ամեն անգամ բոլորին նույնն է ասում։ Դեռ պատկերացեք, մի հատ ասեմ, սիրուն խաչա ուսներիդ եք վերցրել ու պետքա տանես։ Պատվով կտանես այդ խաչը։ Փառք ասեմ։ Նույնացեք, որ ամեն նոր իրար մեջ կոմպրոմիս գտնելով բարիշելու գործընթացը ավելի քաղցր է հիշվելու, քան թե նույնիսկ թե ինչի համար եք վիճը վերջում, որ մենակ հասկանաք ինչի համար եք վիճը, կարողա ծիծաղակ իրար վրա, որ ասենք այդ ինչ էր որտեղ նա։ Իսկ բացի դրանից շատ երեխա ունենալը միշտ նաև օգնում է, որ ընտանիքների ամուր լինե։ Իսկ հիմա նույն ամուսնալուծությունների խնդիրն էլ է դա, որտեղ շատ ավելի հեշտ է։ Իսկ ասում եմ, երբ որ ամուսնանում ես, հաշվի, որ երկու այդ մեծ տան, հայ, որ ասում ենք, մենք դրբզա ենք ասում Հարաբաղում, բայց դե ասենք փեղկը բաների փարվում է։ Ասում առաջի երեխան է, դիտոնց որթե դա այնտեղ կլիդ ենք ասում, այդտեղ լավ կողպեկ ասենք, այն կողպեկի կլոր բանը մցնում եք մեջը, երկրորդ երեխան ճտտաստում ես, երրորդ երեխան բանալով փարվում ես, չորրորդ երեխան նա որ այն բանի մեջ էլ այդ զմրսում ես, ու դրանից հետո ինչ կամի է լինի, այդ դռները չի փոկելու, ոնց էլ տանի։ Բայց եթե այդ չփագես, ամեն կամուց այդ բաները, մեր դռները քշելու է, տանի բացվելու է։ Հիմա շատ ժամանակ նաև դա է լինում, որ եթե դու որոշել ես ապրես այդ կյանքում, հասկանում եմ ձեր կամ որ միգուցե մենք ճակատագրական սխալներ են, որ բան են, դրա էդ էլ է լուծում։ Ու ասեմ, պետք չի ինչքան սիրում եմ իմ ազգայինը, այնքան էլ ժամանակից կա գիրեմ ընդունել եւ դրանից լավը քաղել, բայց դրա հետ միասին ասում եմ, ամենա ժամանակակից հենց ազգայինն է։
Եթե մենք դա պետք է անանենք, որ արժեքները, որոնք փորձվել են դարերով, միշտ ավելի ամուր են լինելու, կամ թե ցանկացած ժամանակահատվածային կամ փոփոխությունը, եւ դրանք են պահելու, եթե ուսում ենք լինենք, եթե չէ, կամ ինքը քշի կտան։ Շատ բարի։ Հաճախ խոսում են ինչ որ բաներից, օրինակ կարող է խոսեն արժեքներից, բայց իրենք հակառակ կերպ ապրեն, խոսեն օրինակ հիմա շատ տարածված է թրեյնինգներ լինեն, խոսեն հարստանալուց, բայց իրենք հարուստ չլինեն։ Հասկանում եմ սերունդ հիմնադրամի։ Սերունդ հիմնադրամի մասին, այո։ Հիմնադիրները այլ մարդիկ են, որոնք իսկապես Արցախի պատերազմից հետո երիտասարդ տղաների մոտ այդ ցանկությունն է եղել, որ անպայման կարողանան իրենց նպաստը բերեն, գործարարներ են եղել, կարողություն են ունեցել և ցանկացել են, ես այդ շատ գնահատել եմ այդ մոտեցումը և իրենց այդ երկար ճանապարհ եմ հիմա պատրաստ ամբողջ կյանքս անցնելու, իմ համար դա ավելի շատ այդ գիտակցված արժեքի կեսումն է, որին նպաստելու հարցերի մեջ եղել էր այն, ոնց կարանք օգնենք, առաջի բանը գալիս է, ինչ-որ մի բան գումարտանք, բայց երկար քննարկումներից հետո իմ պատկերացմամբ գտնվել է մի տարբերակ, որտեղ փորձել ենք մի քանի խնդիրներ իրար հետ կապենք, առաջինը համայքը, երկրորդը հարց դնենք երկարատև ծրագրի և արժեք մեջը դնենք, հա կիսվիր այսօր, վաղը կկիսվենք քո հետ։ Եվ դրա հետ միասին մեր օգնությունը կապ չունենա որ մի երրորդ երեխան, որտեղ եթե դիտարկենք, ցանկացած կառավարություն ունի այդ բանը, հա, ասենք չգիտեմ, առաջին երեխային սենց, երկրորդ երեխային սենց, երրորդ երեխային սենց, նորածինի միջև 3 տարեկան այսքան ծրագիր, 3-ից 6 տարեկան այսքան ծրագիր, դրանից հետո ինչ-որ բան։ Եվ մենք որոշել ենք, որ եկեք չմտնենք այդ բաների մեջ, այլ պարզապես խոսենք ավելի շատ արժեքային դաշտի մեջ։ Ունեք երեխա, այս համայնքում եք, եթե այս համայնքում եք շարունակելու ապրեք, մենք պատրաստ ենք ձեզ մի փոքր ազատ գումարով օժանդակել, որտեղ այդ գումարը չի, որ կայթակղելու է հաջորդին, բայց ավելի շատ քննարկումը լինի այդ համայնք երեխա կապելու իմաստով և երկարատև, համար նպատակը նաև, որ այդ երեխային զարգացնելով նրա համար մի փոքրիկ գումար անել, փոքրիկ եմ ասում, որ շատ մարդիկ կարող են ասել, վայ ամիսը 50,000-ը ոնց կարող է փոքրիկը լինի, բայց այդպես է, ինքը փոքրիկ է իրականում իր բոլոր իմաստներով, բայց ազատ գումար, ուզում եք դայակ վարձեք, ուզում եք ինչ-որ մի բանին օգտագործեք, բայց դրա հետ միասին հետևալը, եթե ձեր այդ գումարի կարիքը չկա, եկեք հենց այդ կիսվելու գաղափարը անենք։ Շատերին ինձ ասում են, որ ասում ես այդ ո՞ր մեկն է կիսվի, ասում ես վաղը քո հետ կիսվի, ասում ես, նայեք, եթե ես այսօր այնից մասնակցում եմ, նույնիսկ Երևան քաղաքում, դա սկսել ենք ծայրամասերից մեր հայրենիքի, հա, Արցախ աշխարհը վերցրեցինք, հետո մտածեցի պլանավորում ենք, որ Սյունիքը կլինի, վայր ձորը եւ այլն, հիմա նույն ձևի շարունակվելու է, հարուստը Արցախ աշխարհի հետ կապված ունենք խնդիրներ, միջև դա կվերականգնի։ Ուրեմն պատկերացրեք, ես այսօրվանից ամբողջ կյանքս իմ մի փոքրիկ գումարով մասնակցում եմ դեռ, այնքան որ նույնիսկ չնկատեմ իմ ֆինանսական բան, մեկի համար դա կարող է 5,000 դրամ լինի, մյուսի համար կարող է 5 դրամ լինի, դե համար խնդիրը ստեղ ֆինանսականը չի, մասնակցումն է, 1 դրամով մասնակցեք, որևէ մի բան չկա, բայց պատկերացրեք, դուք մասնակցեցիք, ձեր երեխան մասնակցի, հիմնադրամն էլ զարգանա նոր համայնքներ անելու, մի օր միգուցե ձեր կորնիկի կամ ձեր կորնիկի նույնիսկ բալիկի հետ Երևանում արդեն այդ ծրագիրը կարողանա աշխատի եւ բոլոր Երևանում ծնվածները, եթե դու երազում ես այստեղ շանակապես, այդ մարդիկ այդ գումարը կարողանա ստանալ, ես տվել եմ այսօր, բայց մի օր եկելա իմ կորնիկին, եթե ես իմ մեջ եմ դնում այդ նպատակը, իմ հետ են կիսվել, այսօր երկարատև միգուցե ներդրում կանեմ, բայց դա իմ ներդրումն է, հենց իմ մեջ պահանակելով, եւ գաղափարախոսության մեջ դա լինելով մենք ունենք արդեն առաջի դեպք, հենց մեր առաջի շահառուն, որ եղծարող գյուղից հայ է, իրենց ընտանեկան բաների ձեռնելով, որ երբ որ երկրորդ երեխային ունեցա եւ դառան շահառու, մի 3 ամիս հետո հենց ինքն էլ նույն ձեռքը ասաց, քանի որ ինձ բավարար է, ես մի մասը նորից հետ եմ վերադարձնում, ոչ թե վերադարձնում եմ, այն իմ կողմից է ներդրումը, մասնակից է դառնում, ես կստանամ, բայց այսքանն էլ նորից իմ կողմից գալու է հիմնադրամ, ինչը որ շատ ֆանտաստիկ օրինակ է իմ պատկերացմամբ, այսօրվա դրությամբ Արցախում արդեն 5 համայնք ենք ներգրավել, որ ունենք 5 բալիկ ունենք 4 համայնքներից լինելով, բռնես գաղտնի պատճառով իրենց հետ շարունակում ենք, որտեղ էլ որ լինեն այդ 5-ը,
Բայց արդեն նորից նոր շահառու համակին բանավեստյունիքում Կորնիձորը եւ հոկտեմբերի 1-ից Կորնիձոր ներգրավելով արդեն 3 բալիկ ունենք շահառու Կորնիձոր։ Ուսեմ որ կավելանա։ Մարտիկ ինչքան շատ գաղափարին միանան։ Իսկեն իհարկե համակները այլ այդ իմաստով նաեւ Սյունիք աշխարհում կփորձենք համակներում ընդլայնվել։ Նյանից հետո վայոցորեն նպատակը նաեւ որ ինչը ոչ թող 20 տարվա ընթացքում կամ միգուցե 30 տարվա ընթացքում բայց գանք հասնենք նաև Երևանի, եթե աշխարհով մեկ բոլոր հայությունը ինչ որ մի փոքրիկ այդտենց ներդրման մասնակցի, դա կարա դառնա, հա, եւ միտված լինի հենց այդի խնդրին սերունդը համակի հետ կապելու, որտեղ մենք նաև մեծ խնդիր ունենք այդ բանում, հա, գյուղերում ծնվում են, հետո արագ դեպի քաղաքներն են գնում։ Եվ բոլոր նրանք, ովքեր շատ երեխաներ չեն ունենում, գոնե կարող են այսպեսով օգնել մյուսները ունենան։ Կարող են, դա դառնա իրենց համար նպաստ, սերնդի հայկական, բայց դրա հետ միասին էլ իսկ ինչի ոչ նաև ապագայի մասով իմանալով, որ օրինակ ամբողջ Հայաստանում դա կա, միգուցե իրենց սերունդներին էլ ներգաղթի համար կխոսեմ, որ կարան գնան այստեղ։ Շատ լավ, շատ բարի։ Պետությունը ինչ պետք է անի լավ քաղաքացի ունենալու համար, և քաղաքացին ինչ պետք է անի լավ պետություն, լավ հայրենիք ունենալու համար, ինչ է դրված և պետության սերին, և քաղաքացու սերին։ Նախինը քաղաքացիները հավաքվում են և ձևավորում են պետություն, հա, կամ ինչ-որ համայնք։ Եթե տենց նայենք, հայազգի ժամանակին ստեղծել է պետականությունը, կործրել է տարբեր դասեր քաղելու, բայց եկել է ազգը ձևավորել է պետությունը, որ խնդրում եմ ապահովի նա, որ ես լինեմ ստեղ, ապրեմ ստեղ, ստեղ զարգանան իմ ազգային արժեքները, եւ մեր անկախության հռչակագրի մեջ, մեր պապերի եւ ձերը այդպես ասած նկարագրված։ Նա պետությունը պետք է դա կյանքի կոչի։ Բայց ասում ենք, ինչ անի, որ լավ ձևով անի, երբ որ ինձ լավ բառն ասում, իմ համար այդ 3 տառը նաեւ պատկերավոր առանց գրավորի։ Չէ՞ ժամանակ ոնց թե սեր բառը մեջը հիմքում դրած են, էլի 3 տառ։ Սեր պետք է դա պետք քաղաքացին ունենա, հասկանալ քաղաքացու այդ աշխատը, որն է լինելու, որ իրան այդ արժեքը փոխանցի, որտեղ այդ երկողմանի այդ լավը եփելու դառնալու։ Ուրենքները ընդունելուց գիտակցի, որ դա նպաստելու է այդ մարդկանց դեպին։ Արդարությունը գնալուց ի վերջո այս բոլոր բաների մեջ անցնելով այդ տրանսֆորմացիայից աշխարհն է տեսել ենք շատ երկրներ, որոնք ունեցել են շատ վատ ժամանակատվածներ կամ դիկտատուրականներ, հետո տանցել են ժողովրդավարության, հետո ժողովրդավարությունից միգուցե անցնում են շուտ։ Դեթ դրանք բոլորը ֆորմաներ են, բայց մարդկանց խնդիրները լուծելու եւ հոգատարության շրջանակները փոխանցել, որ միևնույն է այստեղ եմ ցանկանալու ապրել։ Մենք հաճախ, հաճախ չէ, միշտ մեր ղեկավարներին մեղադրում ենք, միշտ։ Մեր երկրի կործանման համար բոլորին մեղադրում ենք եւ մեղավոր են։ Բայց հարմար է։ Ահա, եւ հարմար է, բայց իրենք մեզնից մեկն են։ Իրենք մեր հավաքական կերպարն են։ Իրենք մարդիկ են, որոնց մենք ընտրել ենք։ Մեր մեջից են ընտրել։ Գնացել ենք իրենց հետևից, ընտրություն ենք արել եւ այլն։ Այսինքն մենք այն ենք, ինչ որ ունենք։ Մենք ունեցել ենք իշխոր ժառանգություններ, որոնք ներազդել են մեր վրա, ձևավորել են այն տեսակը, երբ որ եկելա ու ասել ենք՝ «Վայ ընտրություններ, այլ խնդիր է գալիս, մենք պատրաստ ենք եղել ընտրություն անել»։ Ահա։ Այդ եք նայեք, պետականությունը կորցնելուց հետո մենք եղել ենք մի քանի կայսրությունների մաս։ Օսմանյան, պարսկական, ռուսական, հացարական։ Այդ դրանցից ոչ մեկը հայտնի չի իր ժողովրդավարության ինստիտուտներով, իր դեմոկրատական արժեքների դաշտով։ Բայց եթե խոսենք կոռուպցիա, հարցեր լուծելու, նան անելու, դա ոնց ուզում ես արա, մեկան ներազդում է։ Գալիս է հասնում։ Ինչու մի ժամանակ ունեցել ենք նա ցենց ամբողջական ցենց այն նորմալ զարգացման իմաստով մի հատ պայթուն, ու արտնացել է մեր մեջ շորազգայինը, ձևավորում ենք ազգային պետություն։ 1918 թվական Հայաստան ենք։ Բայց այս նույն շարունակության մեջին եկավ հետո մի հատ էլ սովետական, ցենց ասած, կայսրության գաղափարը կամ իր բոլոր եղած նաև։ Հետո նորից մի հատ պայթուն եկավ 91 թվականին։ Այդ ամեն ինչի ազդեցության ներքո գալսն ասում ենք, ուզում ենք եվրոպացու նման լինենք։ Առանց հասկանալու, որ եվրոպացին անցել է իր փուլերը զարգացման,
Իրանք ֆեոդալիզմել են, տեսա ֆեոդալական այդ հեղափոխական կամ ինդուստրիալի շուրջը։ Մենք դա չենք տեսել։ Դա մեր սեփականության հանդեպ, երբ որ խոսում ենք, գույք ենք դիտարկում։ Իսկ եթե քո հայրենիքի սեփական կտոր հողը, եթե դու միայն ոնց գույք ես տեսնում, առնեմ, ծախեմ, թողեմ, բայց չպաշտպանեմ, վերջում է դա դառնալը։ Դա մենք այս տրանսֆորմացիաների մեջ ի վերջո արդյունքով չձևավորեցինք այն մեխանիզմը, որի մեջ մենք կլինենք հանդուրժողական իմաստով, սերով տածած, նույնիսկ եթե սխալվել ենք, դա մեր սխալն է, մեր սխալը միասին ենք ուղղելու։ Դե համար էլ այսօրվա դրությամբ ունենք ծառայությունի մի բան։ Հայը հային ավելի շատ ատում, քան թե այսօրվա դրությամբ նույնիսկ զգաներեք Թշամի թուրքերին ու ադրբեջանցիներին, որոնք մեր տղաներին սպանել են։ Իսկ պատրաստ ենք իրանց հետ ապրել։ Ուրեմն այդ նախադասությունը հիմա որ ասես, իսկ պատրաստ ես նախկինների հետ միասին ապրել։ Կարող է չարտաբերի։ Հա։ Բայց նրա անունը տալիս է։ Այդ սև ու սպիտակից սկսած դուս եկած մնացած այլ գույներով հանդուրժողականության համակարգը բերել ենք հասցեն, որ մեր մոտ առոտ շտորթան ու պայքարը սկսում։ Պայքար մեքենան որտեղ կանգնացնեմ, ով առաջինը էստեղ կմտնի, պայքարիզմը, ոչ թե պայքար, համատեղ ստեղծված բարիքը միասին վայելելու։ Մեր կռիվը այնքան առանձնահատուկ է մեզ այս բոլոր կյանքերի մեջ, հա։ Այն ամեն ինչի մեջ ազդում է։ Այն ասենք քելու բան չեմ ասելու, բայց ասենք նայես տունը ոնց է սարքի, հա, որ ասենք զաբոր սարքում ես, ոչ թե բանանելով փակվում ես։ Մարդիկ խոսում են այդ իրանց հարկա բաժիններում, այդ ամեն մեկը իր դռան դեմը, մենակ իր դռան դեմը իր այդ կաֆելային համակարգը սարքելու, ոչ թե ընդունելու, որ այդ շքամուտքով ամբողջ այդ 5 6 7 8 9 10 քանի հարկ դա մեր ընդհանուրն է։ Եթե առաջի հարկում գեղեցիկ չի, 9-րդ հարկի մարդն էլ այդ աշկով տենում։ Այ երբ որ մենք կձևավորենք, որ մեր համատեղ միասնական ընդհանուրն է կարևորը, ու դրա մեջ ես իմ բաժին մասնիկն եմ բերում։ Հիմա շատ խոսում ենք, ես ավելի թույլ եմ, քան մենքը։ Շատ լավ, հասկանում եմ, ես ավելի թույլ եմ։ Բայց ոչ դեռ այս մաթեմատիկական բանի մեջից նպատակը դրել ենք, մենք այսօր ուզում ենք եսերից հասնենք մունքի։ Եթե այս չենք դրել, հասկանալ է, եսը փոքր ավելի թույլ եմ, քան մենք։ Եսը վերածենք մենքի, դեռ կոչա։ Ամեն օրվա քո ապրած վարքը, վարվելակերպը, հենց քո վարքագիծը ձևավորելու է այդ գործընթացը։ Այն երբ որ դուք դա տենց եք անում, հենց կողքինը մի հատ ցավով բանակիսում, օգնում ես իրան, թե ասում ես, որ իմս կորնից ավելի վատն է, ինձ մի խանգարի։ Եվ այս ամենի ֆոնին ահագնացած արտագաղթ գրին քարտերի քանակ մեծ մեր շրջապատում մարդիկ դիմում են, ու երբ որ հարցնում ենք, թե պատճառը որն է հեռանալու, ասում են քաղաքակրթություն, այստեղ քաղաքակիրթ չի, բայց մեզնից ոչ մեկ չի նայում, թե ես ինքս ինչքանով եմ քաղաքակիրթ։ Օրինակ, երբ որ աղբը հենց տարածքից սկսած, երբ որ քո տարածքից դուրս ես գալիս, կարող ես նետել արդեն դուրս բացարձակ ու չմտածել, որ դա հենց քո հայրենիքն է, քո տարածքն է։ Օտար երկրում ուղղակի չեն թողել, որ նետեն, չեն նետելու, իսկ այստեղ մենք այդ մասով կրթված չենք, մենք հանդուրժող չենք։ Մեքենան մեզ մոտ վարորդը արագություն է հավաքում, գնում է, մյուսին անցնում է, բայց միևնույն ժամանակ մենք ծայրահեղ ենք այդքան, այ այդ մյուսը, որ գնում է արդեն վթարի ընթարկում, գնում է օգնում է, որ հանի վթարի տեղ, ձգնություն է ցաբեն։ Ընդհանրապես ինչ ես խախտում կարգը, ինչ ես վթարի տանում մյուսին։ Դա պայքարա, դրա համար ասում եմ, մոտ ամեն առավոտ առնանում ենք պայքարա, այս սկսած նրանից, թե ոնց ենք մենք աշխատանքի ասում, ինչ որ իրար բրթելով առաջ անցնելով, իրար դեմից չզիջելով, կամ շատ ժամանակ գալիս է, որ հերթով անենք, միգուցե ավելի արագ առնել, բայց գալիս ես, կանգնում ես, մեքենայի մեջ սպասում ես քո հերթին, մեկ էլ հետևից մեկ գալիս է, ուզում է գալիս դեմքը, ո այսքանի ժամանակ, եթե շատ բաներով գոնե գա պատուհանի չասնի, խնդրի բացատրի, հələ կասես, հա, բան չէ, չէ, գալիս է պարզապես, թե ինչ արյա մեքենա մի քիչ ավելի մեծ է, քան քո մեքենան, քիթը մացինը տանում է։ Այստեղ է գալիս, որ մեծ մեքենա ունեցողը պետք է ասեմ, որ փոքր մեքենա ունեցողի հետ միասին են ուժը Հայաստանում։ Այո։ Այ ոչ թե իր վրա տարօրելով, որտեղ այդ նույն մեծ մեքենա ունեցողը հանկարծ գնում է այդ ձեր ասած գրին քարտը շահած բախտը վերած Ամերիկա, այնտեղ տես բան չի անում։ Իր վարկագից ավելի ցածր է, քան թե բանի մեջ։ Տենցն ենք մենք դառել։ Մերի չգնահատող, մեր չարժևորող
ուրիշների համար, այդել եթե նրանք երևի արմատներ են, քանի տարիներ կամ մի քանի դար պետականություն չունեցած, սովորած, որ պետք է ադապտիվ լինենք ուրիշների ենթակայության գաղափար, չհավատանք մեր սեփական ուժերին, ինչին էլ մեր տղաները հասնում էին ռազմիդաշտում, ասում են, այդ մենք չենք, ուրիշն է եկել արել։ Այո, էպոսը մեր, էպոսը ժողովուրդների, ճակատագիրներն էպոսը, մենք անընդհատ հավատացել ենք օտարին, պարզ օրինակ։ Դա էլ գալիս է նրա մեջ, որ հենց վախեցել եմ, որ ում հետ եմ ճանապարհը կտրում։ Երբ որ ես պետք է փայլուն հասկանամ, որ ինչ ուզում եք անել, բայց այստեղ մենք այսպես իրար ձերբռնած ենք ճանապարհ անցնելու, ոչ թե ես փախնելու եմ, որտեղ ես ինչ-որ միտեղ պետք է հոգնեմ։ Հասկանալով դա, մենք երկուսը մենք այդ միասնականության բան պետք։ Մենք շատ քիչ միասնական բաներ ունենք, որ կարող է բան անենք։ Ժամանակի մի անգամ են արագացի կողքը շուրջ պարեին, չէ՞ ուզում ունենք։ Բայց մի անգամ իսկապես կարող է նպատակ դնենք, այ անենք, որտեղ այն ժամանակ է մի քանի տեղ կտրվեց, կիսվեց, էլի բոլորը գնացել են։ Մի բան անենք, ոչ թե ասելա Սիմոնը տենց բան անենք ու դուրս է։ Այ ինքներս մեր համար որոշենք մի բան անենք, որ փորձենք սկսենք մեր մեջ ձևավորել դա, փորձենք սկսել ոչ թե ուրիշին հավատալ, ուրիշին ծառայել, այդ հայից այն կոմը չկա, հա, ասենք, մի գուցե մարդիկ կմեղադրենք, ասենք, ազգայնանորական բաներ, ասում են, մի անգամ ես պետք է ինքս ինձ հարց տամ, սկզբում իմ համար գալիս է իմ հայրենակիցը, իմ հայը, հետո գալիս ենք, ասենք, նայցած բաներով, ոչ թե ազգային իմաստով, այդ ցանկացած երևույթով մեր միասնական բանը կա, ազգայնության խնդիրը չի հիմա, դրած ֆաշիստական քարոզի բան չի, այ մի անգամ ենք պետք է փորձենք այս մեր ընդհանուր տանը մի բան միասնական այնպես անենք, որի համար բոլորս մեր մի փոքր մասնիկը դնելու ենք։ Նույնիսկ երեկվայ մարդ, ում հետ ես վիճել եմ ու էլ չեմ խոսում, բայց առանց իրան դա չի ձևավորվելու։ Այս միասնականության մեջի իմաստով մենք պետք է կարողանանք այ դա փորձենք իրագործենք։ Եկեք փոքր բան դնենք, հետո մի հատ մեծը կանենք, հա։ Ես չգիտեմ ինչ ուզում են թող ասած նկալա նստել եւ քննարկել։ Ես մենք ինքներս մեր շատ ժամանակ փախնում ենք մեր պայքարից, մեր բաժին անելուց, իմ բաժիններում անցնելուց, իմ բաժին հանդուրժելուց, բայց ուզում ենք, որ մեր հանդեպ բոլորը տենց վարվեն։ Այս բանը միջև մեր մեջ փոխվի, իսկ դա, չգիտեմ, դա բացի դաստիարակելուց, կրթելուց, ասելուց, խոսալուց, այլ ինստիտուցիոնալ, չգիտեմ, դա օթիս չի լինելու, չկա տենց սուրճի տեսակ, որ ասեմ, այս մի սուրճից խմեք, տենց նեք դառնալու, չկա տենց կախարդական փայտիկ, որ ասեմ, այսպես արեցի վաղը տենց նեք լինելու։ Իմ լուծումներն էլ ցավոք սրտի, այն ասում եմ, կարճաժամկետ չեմ տեսնում, դա համար երկարաժամկետ եմ, դրա համար նույն սերունդ հիմնադրամի մեջ այդ առաջի փորձը, որ մի բան ենք ձևավորել, որ ասում ենք, գիտես ինչ, 16 տարի 8 ամիս մենք քո հետ ենք լինելու։ Ու քեզ այնպես ոչ իման չենք ուզում, մենք ենք քո կողքդ լինելու։ Այդ բանով գոնե հատո հաջորդը անցնի մի հատ սերունդ լինել, սերունդ անունը տենց ենք դրել, որ հենց այդ իր փունի մաստով գնա, որտեղ սերունդային բաներն է 25-ին։ Մենք երբևէ մեր կյանքի մեջ ասում ենք, երեխաներին սիրում ենք, ես ամեն անգամ ես օրինակը բերում ասում, լուրջ եք ասում, եթե ձեր երեխային սիրում եք, դա ինձ կարած մի հատ բացատրեց, երեխայից սիրելու մեջ ինչ ամտնում, ինքը միջև 25 տարեկանը, ինքը միջև 50 տարեկանը, ինքը միջև 80, երեխաս մեջ չես ասում, ասում դե արի մի հատ փոքր բան անենք, էլի կցանկանաս, որ քո երեխան 80 կամ 70 տարեկանում նույն ձևի ունենա իր երեխաներ, որոնք իր մասին հոգատար են լինելու, հա, ով է այդ քո ասած թորնիկին դաստիարակելու, որ տենց հոգատարություն անի, որտեվ քո երեխան երբ որ ասում ես գնա դուրս լավ կրթություն ստացի փրկվի, դրսում ոչ մեկ թորնիկի չի ասելու գնա իր ծնողին, որը քո երեխան է, իր մասին հոգատարության բան անի, այնտեղ իր ինդիվիդուալն են դաստիարակելու։ Հիմա սիրում ենք թե չէ, որ իրանց տենց ենք ասում, իսկ եթե ուզում ես դաստիարակես, կողքը պետք է լինես, այ որ դու էլ երկար ապրես, պետք է լավ առողջ ապրելակերպ ունենաս, բարի ինվանանս, որ դու էլ երկար ապրես, դու էլ թորնիկի ծրծ բռնած գնաս դպրոց, գաս իրան էլ ժամանակին բացատրես, որ իր ծնողը ինչքան լավ ապրում քո երեխան, որ ին պետք է լավ նայել, լավ բանալ, որ թորնիկը ցանկանա դա անի, որտեվ եթե ես դա, դա 50 տարի է,
Gone մեծ ծրագրերը, մեր գաղափարները պետք է անի, եթե ես երեխային սիրում եմ, ես պետք է առաջինը երազեմ, միշտ խորնիկից հետ խոսամ եւ կիսվեմ։ Այ հենց որ մեր ջերմությունները լինում, այ որ շատ ժամանակ մարդիկ ասում են, դե պապիկից հետ ես մի անգամ իմ ամբիկա մեր կոն, պապիկի կես ման տեղը չգիտեն։ Կամ շուտ բան, բայց դրա մեջ է, ասում ենք մարդը այնքան ապրում, ինչքան որ կա չէ։ Սմարտում են որ ցանկացած հայ առնվազն 100 քանի տարի ապրի։ Չնշանակում է երեխա, թորնիկ, կորնիկ, մի բան էլ ավել։ Միշտ հիշեն ու գնան, ասեն, այստեղից է սկսվում։ Այդ օրը միգուցե մենք կձևավորենք այդ սերունդային ջերմության փոփոխությունը իրար։ Մունքից խոսեցինք, խոսենք ձեր գինիներից, որը տարիների ձեր հոբին է եղել։ Ինչ է շշալցված գինու հետ։ Ինչ էմոցիաներ կան։ Իմ սերս, իմ չարչամունքս, իմ ոգին, իմ ջերմությունս, որտով ես ամեն ինչ իմ ձեռներով եմ անում։ Մունքի շշի վրա, բացի ապակից, խցանից եւ տպագրված նյութից, մնացած իմ ձեռքի աշխատանքն է։ Ամեն ինչով, եւ մեջինը, եւ վերջինը։ Ես փորձում եմ ամեն շշի հետ, այդպես։ Ամեն շիշ 16 քանի անգամ իմ ձեռքով անցնում է, ես իրա այդ բանը, բայց մեջինի հետ պատրաստվում եմ ինձ ամենաշատը այդ ակտում, երբ որ ամենաջերմն եմ իրաց այդ խոսալով, երկելով, բարելով, ճինեմ։ Այնուհետև որ այդպեսին լինի։ Բացի դրանից դրա մեջ կա նաև ներկայացում, որտեղ ինքը իր մեջ եւ հայկական գինու վերածննդի խնդիրեր եւ հոբիից դեպի կյանք եւ արմատներից բաներ ա եղել որ պապիկս էին սովորացնում ասում ասում գինու վրա ինչ անե իր համար էին ցած ասած գինի պատրաստում ես ֆիզիկական ուժեր բաց չոր գիտելիկ իրանից ամ իմաց գիտելիկ հայրիկից ամ իմաց գիտելիկ ինքս ամ ցարգ բերել գաղափարը խոբի ոքե շնչվել եմ 4-րդ աղջիկանից ծնվելու բարեգամաց ասեմ նայեմ հաղորդ տեսակը մեկն էր որը համարվում էր պարզապես կորող տեսակներից մեկը հիմա բացահայտել դրա վերածնունդը պետք անում դա իմ պատկերացմամբ ես փորձում եմ այդ ասած այն ինչ որ ես ունեցել եմ դա վերցնելով իմ մեջով փոխանցել գալիքսերուններին եւ իր այդ շարունակության մեջ որ ինքը անպայման ունի լինի այդ ունիկալության եւ միացության գինու մեջ կա ճշմարտություն բայց այդ ճշմարտությունը այն պատմություններն է որոնք գալիս են հա ոչ թե շատ ժամանակ մարդիկ ասում են դե խմեն քեփները լավ անում են սկսում են լեզվին տալ ինչ որ բան չէ դրա մեջ չի դա այդ իր ազդեցությունն է բայց գինու մեջ ճշմարտությունը դա գինին ինքը մի օրվա բան չի, ասենք այսօր գծը։ Այն խաղողի դաշտը, որը դրել են մարդկացուն, որ ես չեմ տեսա։ Միգուցե դրանից շատերը չկան։ Բայց ես այսօր այդ խաղողից պատրաստում եմ գինի, որը միգուցե մարդիկ կարող են խմել, որոնք ասել են այս մարդը, որ պատրաստել է, ինքը հիմա չկա։ Կամ ինչ-որ տեխնոլոգիայի փոխանցման իմաստով։ Ուրեմն դա նաև այդ շարունակականության խնդիրն է, որը բայց դա այդ միասին ուզում եմ որ այդ մեր համայնքային միասնության, հզորության, ամրության գաղափարը լինի։ Միասին դիմակայելու։ Միասին անելու մեր բուրմունքն ու գեղեցկությունը միասնության մեջ գրելու դա համար եմ ունքա։ Պարոն Պողոսյան, նոր խոսում էիք դուք թորնիկներից, այդ դաստիարակությունից, օտար երկրի մասով, հիշեցի Վարդգես Պետրոսյանի հայկական էսքիզները, որտեղ ինքը այս խնդրին անդրադառնում է, երբ որ գնում է Ամերիկայի Միացյալ Նահանգներ, լսում է, որ իր ընկերոջ մայրն է մահացել, ընկնում է խանութներով մի կերպ որ մուկ վերնաշապիկ ճարի չէ, որ անընդհատ շեշտում է, չէ որ մայրը մահացել, չէ որ մայրը մահացել, եւ գնում է արդեն այդ տեղը, որտեղ արարողակարգն է, եւ տեսնում է, որ այդ տղան թեթև հանգիստ վերնաշապիկով բաց գույն, քանի որ շոք է, ճպիտով բոլորին դիմավորում են, ընդունում է եւ այլն։ Մեկ անգամ էլ այլ ընկերոջ ծնողներ են մահացած լինում, գնում է տեսնում է մայրը այդ հարսը տան, երեխաներին դպրոց է ուղարկում, ասում է թող ոչ էլ իմանան, որ տատիկը մահացել է, տատիկը կամ պապիկը, եւ միտք է անում Վարդգես Պետրոսյանը, ասում է այս երեխան է մեծանալու այդ նույն ծնողին թեթև բաց վերնաշապիկով եւ շպիտով, այսպես ասած, թաղելու առանց վշտի։ Ես հիշեցի դա։ Ինչպիսին եք ուսում տեսնել մեր հայրենիքը 10 տարի անց, ինչպիսի սերունդներ լինենք, ինչպիսի սերունդ տանք, ձեր խոսքը գուցե խորուրդ լինի, նաև հորդոր լինի ինձ, իմ ընկերներին, մյուսներին։ Ավելի մեծ սիրով իրար հանդեպ եւ ապրող երազանքով։ Երազանքով ազգային։ Որ գոնեմ ես միավորող ինչ-որ մի բան լինի։ Ոնց ասեցի, ես չգիտեմ, մենք հայրենիքը կվերականգնենք մեր կյանքի օրոք, թե միգուցե մի քանի սերունդ հետո։ Մի քանի սերունդ կարա դարել տեղ։ Բայց եթե երազանքը կա, դու նպատակ ունես, ուրեմն դու ինչ-որ մի տեղ գնում ես։
չկան, հասկանու՞մ եք, ասենք դեռ նույնիսկ շարժումը կրասմա, ես ուզում եմ հարուստ անեմ, ասում եմ, ինձ կասես ինչու, այդ ինչու հարցին գտի պատասխանները, այնքան, ինչքան որ հասկանաս, լավ, վերջում որ գալս պատասխանը, ինչ որ լավ գործ անեմ, ինչ որ բան անեմ, այդ լավ գործում համար ես ուզում անես. Նա ես ուզում եմ, որ մեր 10 տարի հետո էլ լինեն մարդիկ, ովքեր որ կամ սերունդային դաստիարակության ինչ-որ բաներ ունեն, որոնք խոսեն այդ ազգային երազանքի մասին, որ մենք ունենք ու նպատակ ունենք, այ դրա համար էլ աշխատելու ենք։ Մեր հայրենու պապերը անկախության հռչակագրում մեր համար այդ ազգային և ձերի նկարագիրը դրել են և փոխանցել են մեզ, ասել են փորձեք անեք։ Մեր համար չարչարվել են և նույնիսկ հայրենիքը մեծացրել են, վերականգնել են, ամրացրել են, մենք երևի այնքան լավ սերունդ չենք, բայց այդքան լավ սերունդ չենք, երևի միգուցե նաև կատարված ինչ-որ սխալների պատճառով իրանց կողմից, նույնիսկ չգնահատելով, շնորհակալ չլինելով շատերի նախկինում, դեռ ունենք նույն 1918 թվականի պապու պապերը, ձևավորեցին մի բան, որը վերականգնվեց ոնց Հայաստանի Հանրապետության անունը։ Մենք սկսում ենք ինչ-որ այլ մեղադրանքներ, բայց պետք է պարզապես շնորհակալ լինենք նույնիսկ 21-23 թվականների այն գործընթացների անողների, որոնք ձևավորեցին Հայաստանի Հանրապետության սոցիալիզմը, որտեղ թույլ տվեց ինչ-որ 70 տարի զարգացումից հետո նորից վերականգնել Հայաստանը։ Այդ բոլոր մարդկանց շնորհակալ պետք է լինենք, շնորհակալության խոսքով, որոնք ձևավորեցին, որ 94 թվականի վրա մենք կարողացանք ավելի մեծ հայրենիքով ձևավորել աշխարհին, ասելով սա է հայկական առնվազն աշխարհը, երկու պետականություններով Արցախի Հանրապետություն, Հայաստանի Հանրապետություն, մեկը չշնչ։ Եվ այդ շնորհակալությունները չգնահատեցինք։ Մենք մոռացունենք շնորհակալ լինելու, մենք մոռացունենք հասկանալ, որ եթե երեկվա օրը չլներ, այսօրը չի լինելու։ Բայց այն երեկվա օրվա կատարած խալով ենք նաև այսօր եկել, ու եթե մեզ այսօր մի բանը դուր չի գալիս, ոնց պետք չի գնամ, ընգնեմ, սկսեմ այն մասերն այլ, ուղել է պետք, որտև եթե ես միայն քննարկելու եմ անցյալը, ապագային ինչ եմ փոխանցելու։ Այս ուզում եմ, որ 10 տարի հետո էլ, այս ամեն ինչի մասին մեր խոսակցությունը ազգային երազանքի և վաղվա օրվա մասին, այ ոչ թե շատ բաների քննարկումը, որը մեզ թողելու է էլի անցյալում, այսօր Հայաստանը անցյալում է, մենք քննարկում ենք միայն նախկինը, վաղվա օրվա, հատկապես ինչ այսօր փոխեմ, այնտեղ մի մարդու գլուխը թռցնեմ, երկուսին թռցնեմ, իրեք թե բան չի փոխելու։ Ինձ պետք է մտածել վաղը օրվա օր, ոնց ապրենք միասին, որ մի բան փոխենք։ Այդ շատ ժամանակ քեզ կարող մարդիկ պետք կլինեն ընդդեմ, որ գան միասին քայլեն, ինչքան էլ ես իրան սիրեմ, չսիրեմ։ Այս ամեն ինչի հետ միասին մենք պետք է հասկանանք, որ առանց դրան, եթե մնալու ենք էլ անցյալում, ապա Մոնտերեյը ասած նա իրականություն դառնելու ճանապարհը, մենք շրջել ենք բավական պատմության վերջի էջը, հիմա ճշնամի ձեռներս գրիչը դրյացմա, դե լրացրեք ձեր վերջի էջը, կամ մենք մի օր այս գրիչը ցածենք դնելու ու սկսենք էջերը հետ պտտելու իմաստով նորից վերականգնել ամենը, կամ մենք պարզապես Մոնտերեյը ասած նա իրականություն դառնալու մեր ճշնամիները, Մոնտերեյը ասած ավելի էջ արագ են սերտեք, կամ մենք մեր ազգային մեր իմաստով ասում ենք մեր ազգային հերոս, մեր ազգայինն եմ ուզում, մեծ հայ բառից վախենալ չեմ ուզում, հայկականից հաճույք ստանալ եմ ուզում, ամեն ինչով անելով, որովհետև հենց դրա մեջ է գեղեցկությունը, մենք աշխարհին հետաքրքիր ենք, ոչ թե յան ազգանունով իտալական արժեքով, հետաքրքիր ենք յան ազգանունով հայկական արժեքով, այս չգիտեմ դա ոնց բացատրեմ, որ մենք զանազանություն ենք, արժեք ենք աշխարհում մեր տեսակով, մեր հայով, դե համար բայց ով պետք է դա պահպանի, այն մենք դրանից պետք է վերցնենք, դա գնալով, դեռ իրանք իրանցն են անելու, ամեն մի ազգ իրանը անելու է, բայց որ ես հետաքրքիր եմ, ես իմս պետք է լավագույնս իմանամ, ու դնեմ սեղանին, ներկայացնեմ, ասեմ, տանեմ առաջ, շարունակեմ, պահպանեմ։ Շնորհակալ եմ շատ։ Դա շնորհակալ եմ։ Հազարան բլբուլ հաղորդման գլխավոր գործընկերն է գրոհ է Ապրանքանիշի մասնագիտացված վաճառասրահ Հայաստանյան երաշխիքային սպասարկման կենտրոնը։ Հաղորդման գործընկերն է Էլոլա ընկերությունը։